Այսօր ես վերակացում ամենի փորձ չանեմ, որովհետև ներկայացրեցի հանձնաժողովին, ինչ խնդիրներ ունի Գազպրոմ ԱՄՆ-ի հետ։ Հնարավոր է, հնարավոր չէ, քննարկում են արդեն կան հանձնաժողովը կասեմ։ Ես տվեցի, որ կա Գազպրոմ ԱՄՆ-ին խնդիրներ, եւ ֆինանսական, եւ տեխնիկական բանալի գործելու կարիք կա։ Պատասխանել, քանի որ բանակցությունը չեն ավարտել։ Գազպրոմը բաղկացած է ներկայման գնից եւ մարզային Գազպրոմ։ Ես երկու հարցի վերաբերյալ քննարկումներ գնում եմ։ Երբ դեռ ավարտվում, մինչև տարեվերջ կավարտվում, միշտ գիտեք, որ միշտ ամեն ինչ տարեվերջ է հիմնականում։ Որտեղ դիքը խնդիրներ կան լուծելու Հայաստանի տարածքով տեղափոխման կապված հարցերը, գազի գնի հարցերը, մարժան կնային ինստիտուտը ծամ Գազպրոմ Արմենիայի հիմնավորվածությունը հասկանան եւ Պարոն Թադևոսյան, հանձնաժողովից օրեր առաջ նշում էին, որ ստորացուցիչ կետեր կան Գազպրոմի Ռուսաստանի հետ կապված պայմանագրի մեջ, դուք այդպեսի՞ք տեսնում եք։ Ես բացատրեցի, որ բոլոր կետերը իրոք Հայաստանի Հանրապետության։ Դուք անձնապես որտեղ եք տեսնում միջեցման հնարավորություն, սակայն եք տեսնում եք ընդհանրապես։ Նորից դուք խնդրի դնում եք, կրկնում եմ, միջեցման նպատակին բացատրեցի, եթե մենք նպատակին դրել համակարգը քայքայելով որպես միջեցնել, դա մոտեցումը պետք է հասկանան, դա ինքն ուզում թե ոչ, եթե մենք չենք ուզում քայքայելով միջեցնել, ուրեմն պետք է քննարկենք։ Միջեցումը միայն քայքայման հետ ակնհայտ է, եթե ֆինանսները չեն բավարարում ինչ-որ շահագործելու, ինչի՞ չէ կապված։ Իսկ ձեր աշխատավարձերի նվազեցման հարցը։ Իմ աշխատավարձերի նվազեցման հարցը ներկա։ Պատասխանը։ Գիտակ։ Ուրեմն ես ֆիքսեցի, որ բնակչությունը այդ թվում դուք լրագրողներով Եվ ես եւ բոլորս վճարում ենք Գազպրոմ Արմենիայի աշխատակիցներին միջին ամսական կտրվածքով 227,000 դրամ։ Այսինքն, ամենից իսկ ղեկավարությունը կամ մյուս ինչքան է ստանում, 228,000-ի մեջ է գտնվում։ Դիսկոկը դուք պետք է իմանալ, թե դրորը ինչքան է ստանում փոխտրորելը, որպես ինչ անեք, նպատակը որն է, 228,000-ի վճարում։ Դա ձեր ինչ գործ է, ստանում է դրորը ընդհանուր եւ X կամ Y։ Դե բայց հաճը դե նվազագույն առավելության աշխարհում կորեկտ չի ընդհանրապես մարդու հարցը քո աշխատավարձ ինչ կան դա կորեկտ հարց չի ոչ եթե աշխատաբաշխական թվերի դուք վճարում եք 227,000 եւ հիմա դուք համաձայն եք վճարել 227,000 թե ոչ 50,000 ստանալ բնորոշ աշխատաբաշխական կրկնեցի նա բամբուրը թե աշխատող ես ու բայց ձգտում են կան Գազպրոմ Արմենիայի աշխատել բոլորն են ձգտում ստեղծված են բոլոր պայմանները ասենք վիճակը վատա ինչ են դեպքում ֆինանսական քայքայման աշխատավարձերի առանձին հոդված են ներդրում են կատարել երկրորդ հոդված եւ միստեր մյուս հոդված բայց փոփոխված է ամեն ինչ գտնեցի 228 աշխատավարձ այդ մասին կատարած այնից շատ է թե քիչ է 227,000 ամսական աշխատավարձը միջի շատ է թե քիչ է նորմալ է հարցը փակվեց ուրեմն այսինքն ծախսերի կրճատու ներքին կարոցի ներքին ձեր հարցին պատասխանեցի որ 336,000 է ստանում մեր աշխատող հենց որ բանվոր է որ ուզում եք ճշտելու եւ որը ստանում է 50% ավելավորումը Գազպրոմ մայրընկերության կողմից դրանից վճարում եւ մենք բոլոր մեր աշխատողների շահերը պաշտպանում ենք եթե ես խնդրում եմ դուք ավելի մի պաշտպան իրեն պաշտպանված եք ամեն ինչ անեք աշխատավարձը փոխասեն չէ այնտեղ նշվում էր օրինակ նախորդ հանձնաժողովի պատում եզրակացության մեջ նշվում էր որ անգամ սենյակային ինչ որ բույսերի համար վճարվել այսինքն ինչ որ շռալություններ են թույլ տվել հիմա դուք հաշվարկներ անում եք հարգելիս ներկայացրեցի ես բոլոր հիմնարարությունները կարծում եմ դուք ներկայի գտնում եւ ցույց տվեցի թե բոլոր են ծախսերը եւ ցույց տվեցի որ 13.4 միլիարդ դրամ որը հունվարին 2017 թվականի զրուցել ենք նորից, որ մենք իջեցնում ենք ընդառաջելով մեր սպառողներին։ Վերցրել ենք մեր վրայ գումար եւ այդ խնդիրները դեռ մնում մեզ վրա։ Հիմա հաճը դրում ենք նորից իջացրել, կրկնում։ Մենք չենք լուծել այն խնդիրը, որ մենք վերցրել ենք։ Հասկացանք իրար։ Իսկ որպեսզի նայենք հետագայում ինչ պետք է լինի, մենք քննարկումների մեջ ենք կտեսնենք, ինչպիսին է գազի գինը, ինչպիսի մարժան ենք ուզում, ինչպիսի ծառայություն ենք ցանկանում ունենալ։ Համապատասխան դրան կունենան սակայն դա կլինի նվազեցում թե իջեցում արդեն դա կլինի կախված կրկնակի Պարոն Թադևոսյան շրջանությունները բացառում է կառույցի ներսում թե միանշանակ ուրեմն կրկնում եմ մեզ մոտ շրջանությունը ասում է որ բացատրեցի բոլոր նվազներով ինչ որ ծախսեր ունեցել են դրանք կան հաստված են կարող են ինչու ձեր արած ներդրումները չեն հանգեցնում սակագնի ներդրում չեն կարել
չեն կարող որ դիտես ու ցույց տես։ Մենք ներդնում ենք հանրապետության։ Մենք կարելի գազաֆիկացիա եւ գազապաշտպան համակարգ եք զարգացնել։ Փոխադրման համակարգում ներդրումներ մենք չեն կարող։ Իսկ խնդիրները ինչի են այդ դեպքում այդ փոխադրման համակարգում։ Որտե՞ղ ներդրում չեն կարող։ Չկային այդպիսի պարտավորություններ փոխադրման համակարգում ներդրումներ անելու։ Փոխադրման համակարգի ծախսերը գրեցի 1 կիլոմետր գազաթաղը 1000 մմ-ով ծախսը 1 միլիոն դոլար։ Այսինքն նրա ծախսերը շատ մեծ է։ Դրա համար մենք գնացինք գազաբաշխման համակարգի լայնման, սպառման ավելացման, որոշակի ստաբիլիզացիոն եւ նոր մտեր զարգացման։ Տվեց օգուտ, զարգացրել եք ունեք բաժակ։ Բայց դուք գազաբաշխման համակարգը բաց մարդիկ չեն օգտվում, որտեղ թանկ է։ Ո՞վ ասում ձեզ չեն օգտվում, եթե մենք 6 սար, եթե մենք սպառումներ ունենք, ո՞նց դուք նայել եք դա։ Գյուղերում օրինակ օգտվում են։ Կրկնում եմ ձեզ, այսօր վատություն բոլոր սպառողները, ովքեր ունեն գազամատակարարը օգտագործում են։ Եթե դրան դիմաց կա ընդհանրենք այլ գնի, էժան գնի, այլ բարելիկ, որը որ պետք է լինի այլ ճանապարհները, միգուցե չեն օգտագործում, ես չգիտեմ, բայց հիմնականում մեր սպառումը ստաբիլ է եւ չեն դատանվում։ Նախորդ տարի այո, միշտ ուրեմն կախված է բնակության սպառումը նույն մակարդակի վրա։ Փոքր շեղում է լինում կախված ցուրտ ձմերկլին թե տաք ձմերկլին։ Նա քննարկում է։ Հիմա ռուսական կողմի բանակցությունների մեջ իջեցման հնարավորություն կա սահմանին։ Ամեն ինչ անում են քննարկում են։ Ինչպիսի տրամադրվածություններ կա դուք։ Քննարկում եք ուղիշացնել։ Ամեն քննարկում եք ուղիշացնել։ Քննարկում եք գազիկին հասնելը։